Հուլիսի 30-ին կես գիշերն անց ոստիկանությունում մի քաղաքացու ծահազանգ ստացվեց, որ Սիսակյան փողոցի տներից մեկի մոտ հրավառություն է։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի ծառայողների միջոցառումներով ճշտվեց հրավառությունը կատարողի ինքնությունը։ Նա նույն օրը բերվեց ոստիկանություն։ Քաղաքացու նկատմամբ կազմվեց վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Տուգանքը 100,000 դրամ։ Հարգելի քաղաքացիներ, կրկին կոչ են կանոն պահպանել համակեցության կանոնները, լրության ժամերին չիրականացնել հրավառություններ։ Ոստիկանությունը հետևողականորեն հայտնաբերում է օրինախախտներին և ենթարկում պատասխանատվության։